Չնայած համաշխարհային բանկի այս տարվա հուլիսին ներկայացրած վերլուծության մեջ նշվում էր, թե Հայաստանում տնտեսական զարգացման մոդելը իրեն սպառել է, սակայն տարեվերջին բավական դրական ցուցանիշներ են արձանագրվել, ասենք, ազգային վիճակագրական ծառայության համաձայն այս տարվա հունվար-նոյեմբերին 2016 թվականին նույն ժամանակահատվածի համեմատ Հայաստանի տնտեսական ակտիվության ցուցանիշը աճել է 7.3%-ով, ու արդեն իսկ կանխատեսումներ կան, որ այս տարի տնտեսական աճը կկազմի նույնիսկ ավելի քան 7%. Սա ռեկորդային ցուցանիշ է անցած 5 տարիների համեմատ։ Այս ցուցանիշների մասին ենք Ազատության ուղիղ եթերում զրուցելու Հայաստանի տնտեսական զարգացման և ներդրումների նախարարի տեղակալ Տիգրան Խաչատրյանի և տնտեսական մեկնաբան Հայկ Գևորքյանի հետ։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Պարոն Գևորքյան, կարծում եմ հիշում եք անցած 5-7-ի պարոն Խաչատրյանը կառավարության նիստից հետո լրագրողների հետ ճեպազրույցում ասաց, որ հնարավոր է 7% տնտեսական աճով այս տարին փակվի, և նրանից մի քանի ժամ հետո, արդեն երբ որ նախագահի նստավայրում ընդունելություն էր կազմակերպել Հայաստանի գործարար համայնքի ներկայացուցիչների համար, ահա թե ինչ ասաց Սերժ Սարգսյանը, մի մեջբերում լսենք նրա խոսքից։ Ես վստահ եմ, որ մենք 2018 թվականին ունենալու ենք շատ ավելի լավ արդյունքներ, քան 17-ին, որովհետև 17-ին արդեն բավականաչափ նախադրյալներ են ստեղծվել, և կարծում եմ, որ 17 թվականը մենք փակելու ենք բավարար տնտեսական աճով, կանխատեսումներ չանեմ, բայց կարծում եմ 6%-ից ավելին ենք ունենալու տնտեսական աճ, Փառք Աստծո, տնտեսական ակտիվության գործակիցը բավականաչափ մեծ է, արդեն 11 ամիսների ընթացքում մենք ունեցել ենք աննախադեպ 2 միլիարդ դոլարին համարժեք արտահանման ցուցանիշ, որ մեր հնայի 20%-ն է, մենք երբեք այդպիսի ցուցանիշ չենք ունեցել։ Մեր առևտրաշրջանառությունն արդեն 11 ամիսների ընթացքում գերազանցել է 6 միլիարդ արտաքին առևտրաշրջանառության մասն է խոսքը, 6 միլիարդ դոլարի շեմը, բայց որ չափազանց կարևոր է, նաև կառուցվածքային փոփոխություններ են տեղի ունեցել, որտեղ 12-13 թվականների մենք ունեցել ենք գրեթե 6 միլիարդանոց արտաքին առևտրաշրջանառություն, բայց պատրաստի սննդի օրինակ արտահանումը այդ ցուցանիշում եղել է 12-13%, իսկ հիմա գրեթե հասնում է 1/4-ի։ Սա շատ լավ, կարևոր ցուցանիշ է։ Պարոն Գևորքյան, ինչ են ցույց տալիս ձեր ուսումնասիրությունները այս թվերի հիմնավորվածության վերաբերյալ։ Խոսքը մասնավորապես և տնտեսական աճի հետ կապված, և տնտեսական ակտիվության ցուցանիշի հետ կապված։ Նախ մեկ էլ զարգացումն ու աճը իրարից տարանջատենք, հա, զարգացում բարի ամենա, այսպես պոպուլյար իմաստով, հա, զարգացումը այլ բան է, աճը այլ բան։ Օրինակ, Հայաստանի տնտեսությունում աճը գրանցվում սովորաբար այն դեպքում, երբ համաշխարհային շուկայում աճում են պղնձի գները, աճը արձանագրվում, երբ աճում են մասնավոր տրանսֆերտները դեպի Հայաստան եկող, և այդպիսի հաջողակ տարիներ անցյալում են եղել, օրինակ 12 թվականին։ Ներկայացնելու համար ուղղակի ավելի շատ մեզ դիտողների համար ասեմ, որ անցած տարի պղնձի գները գտնվել են 4.5-5.5 հազար դոլարի սահմաններում, այս տարի 5.5-6.5 հազար, նույնիսկ 7 հազարի միջակայքում են եղել, այսինքն գները բարձր են եղել, և Ռուսաստանի տրանսֆերտների մասով մոտավորապես 19%-ի աճ կա 2017-ի առաջին 11 ամիսների տվյալներով։ Խնդրեմ շարունակեք։ Ու եթե նայենք այն տարիներին, երբ որ մեզ մոտ հուշկու անկումներ են գրանցվել, մասնավորապես 2009 թվականին, դա հենց եղել է պղնձի գնի կտրուկ անկման և տրանսֆերտների նվազման համար։ Իսկ հավաստիությունը զուտ այսպես հաշվապահական իմաստով կարծում եմ 7%-ը այսպես ռեալ թիվ է, ճիշտ, որը մեծ, այսպես մեծ մասամբ կամ զգալիորեն պայմանավորված է հենց այդ գործոններով, որը ես ասեցի, և նաև ծառայությունների ոլորտի աճին, որը աճում է, ինչպես վերջերս բոլորովին պարզվեց, պաշտոնական տեղեկատվությամբ աճում է լոտոների և կազինոների հաճախելիության, նրանց շրջանառության
աճի, կտրուկ աճի հաշվին։ Իհարկե կան նաև այլ ոլորտներ, որտեղ աճ է գրանցվել, բայց կան նաև այլ ոլորտներ, որտեղ անկում է գրանցվել, հա։ Պարոն Խաչատրյան, իրոք այս աճի բղնձի գների, տրանսֆերտների և կազինոների շնորհիվ է։ Ես մի քանի թվեր ցանկանում եմ կրկնել, չնայած դրանք պաշտոնական վիճակագրության թվերը արդեն հրապարակված եղել են։ Տնտեսական ակտիվությունը 11 ամիսներով 7.3, այդ թվում արդյունաբերության համախառն թողարկումը աճել է 12.3%, ծառայությունների և առևտրի բնագավառում տնտեսական ակտիվությունը գերազանցել է 14%, ապրանքների արտահանումը գերազանցել է 23.5%։ Սրանք այն հիմքերն են, որոնց վրա ընդհանուր տնտեսական զարգացումն է այսօր տեղի ունենում։ Ես պարոն Գևորգյանի հետ համաձայն եմ, որ կա տնտեսական աճի որակ, նաև բացի քանակային ցուցանիշների հասնելը, դա կանում է նրանում, որ տնտեսական աճի արդյունքներից օգտվեն հնարավորին չափ ավելի մեծ թվով բնակիչներ, քաղաքացիներ։ Եվ մենք, եթե խոսում ենք տնտեսական աճի մասին և նաև փաստում ենք, որ այդ տնտեսական աճը լայն ազդեցություն ունի հասարակության հնարավորին մեծ շերտերի վրա, ապա ապահովում ենք երկու խնդիրներ՝ և տնտեսական աճի ցուցանիշը, և այն, որ տնտեսական աճը հավասար բաշխված լինի քաղաքացիների միջև։ Մենք այս տարի ունենք ոչ միայն տնտեսական աճի լավ ցուցանիշներ, այլև ունենք մեր կողմից վարվող հաշվառում, որը փաստում է, որ ավելի քան նոր 5000 նոր աշխատատեղեր են ստեղծվել տնտեսության առաջատար ճյուղերում, և դա հենց այն է, որ վկայում է առաջին, որ աճող ճյուղերը իրենց հետևից տանում են, ստեղծում են նոր աշխատատեղեր, և երկրորդ, որ դրանք մրցունակ են, որոշված են դեպի արտաքին շուկաներ, և մենք դա հիմքով կարծում ենք, որ առաջիկա տարիներին այդ պիտումները շարունակվելու են։ Պարոն Գևորգյան, հուսով եմ նկատեցիք, որ պարոն Խաչատրյանը իր խոսքում օգտագործեց, թե ինչ ազդեցություն ունում բնակչության վրա, հա, ճշգրիտ ձևակերպումը։ Ձեր գնահատմամբ, ահա, այս տնտեսական աճ որքանով է, այսպես ասած, ներառական նրա պտուղներից, այսպես որքանով են օգտվում բնակչության բոլոր խավերը, երևում է հասարակության։ Կան ոլորտներ, որտեղ ներառական պայմանականորեն, եթե ասենք ներառականության մակարդակը բավական բարձր, օրինակ զբոսաշրջությունը, հա, եթե շատ զբոսաշրջիկներ են գալիս, այդ ասենք նրանց սպասարկող այսպես խմբեր կամ անհատների եկամուտների վրա դա դրականորեն ազդում է, բայց ասենք օրինակ հանքարդյունաբերությունում այդ աճը այսպես տարածում չի գտնում, հա, բնակչության մեծ խմբերի մոտ։ Ցավոք սրտի պիտի արձանագրենք, որ այն իմ նշած ոլորտներում, հա, հանքարդյունաբերությունը ու օրինակ ծառայությունների ոլորտը, հա, դրանք կենտրոնացված են մի քանի այսպես շատ նեղ մարդկանց շրջան, և այդ ոլորտներում աճը չի հանգեցնում մարդկանց եկամուտների աճին։ Մարդկանց եկամուտների աճին ուղղակիորեն դրական ազդեցություն ունենում է մասնավոր տրանսֆերտների աճը և այս պահին զբոսաշրջությունը։ Մնացած ոլորտները, դա էլ ասենք տնտեսության էլի որակական, եթե խոսենք որակական իմաստով տնտեսության վատ կառուցվածքի այսպես հետևանք, կենտրոնացած այսպես մանրածախ առևտուրը, գնալով ավելի շատ կենտրոնանում, ահա, հանքարդյունաբերություն և այլ և այլ, այսպես շատ այսպես ոգևորվելու առիթ չեմ տեսնում, բայց իհարկե թվերը տպավորիչ են։ Պարոն Խաչատրյան, դուք նշեցիք ստեղծված աշխատատեղերի մասին, բայց էլի կան այնուամենայնիվ այսպիսի հակապաստարկներ, դիտարկումներ, որ տնտեսական նման տպավորիչ աճի պարագայում պիտի բավական լրջագույն դրական փոփոխություններ լինեին, ի դեպ ոչ միայն գործազրկության կրճատման, այլ նաև աղքատության նվազման հետ կապված, բայց դուք վստահ եմ, որ տիրապետում եք այն թվերին, որ գործազրկությունը մնացել է 18%, աղքատությունը 29.4% և այլն։ Ինչպես եք բացատրում այն, որ սա չի անդրադարձել այս ցուցանիշները հասարակությանը։ Դրանք մի քանի պատճառներ ունեն։ Ես հիմա կփորձեմ կարճ խոսել աղքատության ցուցանիշների մասին, որովհետև դրանք լիազորությունների բերումով գտնվում են այլ գործընկերների լիազորության ոլորտում, սակայն
ճիշտ նշեցիք, որ 29.4% աղքատության մակարդակը 2016 թվականի արդյունքներով, ընդ որում համաշխարհային բանկի կողմից կար կատարված հետազոտություն, որը անդրադառնում էր 2012-16 թվականներին աղքատության ցուցանիշների փոփոխությանը, և փաստում էր, որ Հայաստանում այդ ժամանակահատվածում, որովհետև երբեք այդպիսի վերլուծումը չեն կանխատեսումը չեն անում ապագայի վերաբերյալ, այլ գնահատում են, թե ինչ է տեղի ունեցել անցյալում, փաստում էին, որ բավականաչափ բարձր չէ էլաստիկություն տնտեսական աճի և աղքատության միջև, 1% տնտեսական աճը 0.85% աղքատություն էր կրճատում, դա համապատասխանաբար նշանակում էր, որ այդ տարիների ընթացքում 2013, 14, 15, 16 թվականների ընթացքում կուտակային 10.5% տնտեսական աճը կրճատել էր աղքատությունը 3%-ային կետից մի քիչ ավելի, բայց մենք այդտեղ մեկ ուրիշ կարևոր հանգամանք ենք ցանկանում առանձնացնել, մեր վերլուծություններն ունենք նախարարությունում այդ ուղղությամբ որոշակի աշխատանքներ կատարվել են, այն է, որ բավական մեծ թվով անհատներ եկամտային, ծախսային է գնահատվում աղքատության ըստեղության տնային տնտեսությունների հետազոտությունը կատարվում են այդ հիմքով, իրենք գտնվում են այնպիսի միջակայքում, որ առաջկա տարիներին այդ էլաստիկությունը մենք կարծում ենք կբարձրանա, այսինքն տնտեսական զարգացումները, պարոն Գևորգյանը նորից նշեց, ես ուզում եմ կարևոր կետի վերադառնալ, ուրախալի է, որ մեզ մոտ տուրիզմը ներգնա, որ լայն մասաների լայն շրջանով մարդկանց աշխատանքի է անդրադառնում, ունի վերջին շրջանում բավական հուսադրող զարգացումներ, 9 ամսվա կտրվածքով կամ 9 ամսվա թվերով այցելուների քանակը 21%-ով աճել է։ Ոչ միայն, բայց այդ թվում, այսինքն դա նաև ուրախալի է, որ այդտեղ զգալի տեսակարգ շիր ունեն Ռուսաստանից այցելուները, այո, այդ ուղղությամբ նույնպես մենք ունենք զարգացումներ, որոնք առաջիկա տարիների ընթացքում կունենան որոշակի ճշգրտող նշանակություն, այդ թվում մենք կունենանք այն սոցիալական ազդեցությունը, որ դուք նշեցիք, բայց մի այլ հանգամանք եւս ցանկանում եմ նշել, տեսեք, Հայաստանում արտահանումը որպես կանոն կենտրոնացված է, Հայաստանում ավանդաբար, եւ դա մենք կարճ ժամկետում փոխել չենք կարող, որովհետեւ տնտեսության կառուցվածքն է այդպիսին, 7 ապրանքախմբեր իրենցից ներկայացնում են ամբողջ արտահանվող ապրանքների 75%-ը, այդ թվում մենք նշեցինք արդեն մեր քննարկման մեջ, որ պղնձի խտանյութ թերական տեղ ունի և համաշխարհային գները բնականաբար ազդում են, մենք այս մասով կարծում ենք, որ հիմա գտնվում ենք ոչ թե շատ դրական միջակայքում, այլ գտնվում ենք նորմալ միջակայքում, որովհետև երբ որ պղնձի գները 2009-10 թվականներին բարձրացան մինչև 10,000-ը գերազանցող մակարդակի, այդ դա վտանգավոր էր, և այդ հիմքով կանխատեսումներն անելը վտանգավոր էր, որովհետև դրանք աննախադեպ բարձր էին, հիմա մենք գտնվում ենք այն նորմալ միջակայքում, որ երկար ժամանակահատվածի համար կարելի է համարել կայուն, և այդտեղ մենք պետք է հույս ունենանք, որ հաջորդ տարիների ընթացքում վատացում չի լինի, բայց նորմալ է, որ այդ ֆոնին այդ ապրանքախումբը առանձնանա որպես առաջատար, սակայն մեկ փոքր լրացում միայն խնդրում եմ, մենք այս տարվա արտահանման մեջ ունենք շատ հետաքրքիր նոր զարգացում, թվով 7-8 ապրանքախմբեր, այդ թվում ոչխարիմիս, տավարիմիս, ծաղիկներ, գինիներ, որ շատ կարևոր է, դեղագործություն, եւս երկուսը աճել են տարեկան կտրվածքով ավելի քան 70%-ով նախորդ տարվա համեմատությամբ, սա ինչ է նշանակում, արտաքին շուկաներում պահանջարկի և իրենց մրցունակության, սա նշանակում է, որ տնտեսության մեջ ձևավորվում են նոր ուղղություններ, և կարող եմ ես վստահ ասել, որ ինքնավարկածի յուրաքանչյուրում մենք ունենք մրցակցային միջավայր, այս նոր ուղղություններն, որոնք կողմնորոշված են դեպի արտահանումը, ստեղծվելու են որակապես նոր աշխատատեղեր, այսինքն տնտեսության մեջ արդեն առանձնանում են այն ուղղությունները, որոնք առաջիկա տարիների ընթացքում այսպիսի բարձր տեմպերով աճի շնորհիվ լինելու են եւ ավելի մրցունակ, եւ հետագա տարիներին ունենալու են նաեւ ավելի մեծ նշանակություն։ Տնտեսական այդ ուղղությունների հետ կապված մի հարցադրում էլ կա, բայց մինչ այդ կանխատեսումների հետ կապված, պարոն Գևորգյան, ձեզ համար զարմանալի չէ, ես ուզում եմ հիշեցնել, հոկտեմբերին էր հրապարակվել Արժույթի միջազգային հիմնադրամի կանխատեսումը, որ ըստ որի 2017-ին Հայաստանի տնտեսական աճը կազմելու էր 3.5%, համաշխարհային բանկը այս տարվա հունիսին էլ ավելի փոքր ներողություն, 3.5 էր նշել Արժույթի միջազգային հիմնադրամը, իսկ համաշխարհային բանկը փոքր թիվ նշեց 2.7%, սա
Միթե իրենց կանխատեսելու իր ունակություններն են այդքան ցածր, թե ինչ որ ուրիշ բան է տեղի, այս շեղումը շատ մեծ էր, ինչ է կատարվում։ Չէ, եթե նայենք հունիսին իրավիճակը, կարծում եմ, իրավիճակը չէ, թվերը, հա, ցուցանիշները, կարծում նման կանխատեսում անելը նորմալ էր։ Այդ կանխատեսումներին այդքան այսպես շատ, դրանք ընդհանրապես կանխատեսումներ են, հա, եւ համաշխարհային բանկի եւ արժույթի միջազգային հիմնադրամի կողմից, բայց այդ տիրապետում Հայաստանի տնտեսական վիճակին տիրապետում են, ուղղակի այսպես ստրախովկա հայերեն, ոնց կլինի, հա, ոնց էի ապահովագրում են իրենց կանխատեսումներում, ու հետո դժվար ասել, թե ինչ մեթոդոլոգիա են իրենք կիրառում, կոնկրետ պարոն Խաչատրյանը երևի կիմանա, դա թե ինչից է, բայց այստեղ մի ուրիշ խնդիր կա, հա, ես կուզենայի անդրադառնալ պարոն Խաչատրյանի ասած թվերին, որ նրա ասած այդ ոլորտները, որտեղ կա, այդ անշուշտ կան այն թվերն, որոնք նշեց պարոն Խաչատրյանը, բայց կան նաև ոլորտներ, որտեղ կասկածելի թվեր են գրանցվում, օրինակ բուսաբուծության արտահանումը, բուսաբուծական ապրանքների արտահանումը, նվազել է 40%, այսպես կարելի է ամբողջ ցանկը բերել, ընդ որում մենք կորցնում ենք գնալով ռուսական շուկան, հա, որը որ պիտի մեր առաջ բացվեր ԵՏՄ-ից, ԵՏՄ-ին աթամակցելուց հետո, այնպես որ կան եւ դրական միտումներ, հա, այսպես եւ բացական, ուղղակի պետք է, եթե երկարատև բանի հեռանկարում նայենք մեր ռեսուրսները, թե աճի զարգացման ռեսուրսները, կտեսնենք, որ այդտեղ բավական սահմանափակումներ կան։ Միայն պարոն Գևորգյանը չի, որ տեսնում եք բուսաբուծության հետ կապված վերապահումներ հայտնեց, կասկածահարույց այդ տնտեսական աճի թվերի վերաբերյալ կասկածներ էր հայտնել նաև մեկ այլ տնտեսագետ, Վահագն Խաչատրյանը, որը նշել էր, որ հատկապես կասկածելի են գյուղատնտեսությանը վերաբերող թվերը։ Լսենք նրա խոսքից այդ հատվածը։ Եվ տեսեք, անցյալ տարի հոկտեմբերի, հոկտեմբերի նկատմամբ 30% անկում եղավ, հիմա հոկտեմբերի նկատմամբ 30% աճ եղավ, եւ այս խաղերի, թվային խաղերի արդյունքում հիմա կարող ենք ասել, որ ունեն 6%, ես չէի զարմանա, եթե ասեին 8% կամ 9% կամ 10%։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Ես չեմ կարող մեկնաբանել, կարող եմ միայն արձանագրել, որ վիճակագրությունը մեզ ապահովում է փաստացի թվերով, եւ կարող եմ նկատել, որ երբ մենք խոսում էինք ամռանը, մասնավորապես ձեր հարցը վերաբերում էր համաշխարհային բանկի եւ արժույթի առավել պահպանողական կանխատեսումներին, տարվակես դեռ արժևում էր։ Երբ մենք խոսում ենք դեկտեմբերի 25-ին, ըստ էության տարինավարտված է, եւ 11 ամսվա փաստացի թվերը տեսակարար կշրով 90%-ից ավելին են ընդհանուր տնտեսական ակտիվության տեսանկյունից։ Համապատասխանաբար ներողություն, իսկ ամռանից մինչև այս ընթացքում ի՞նչ արտառուց երևույթ եղավ, որ առիթ տվեց, որ այդ կանխատեսումները այդպես չիրականանան։ Ես չէի ասի արտառուց, ես կասեի, որ մեկ օրինակ բերեմ, եւ արժույթի միջազգային հիմնադրամը եւ համաշխարհային բանկը իրենց երկարաժամկետ կանխատեսումներում նույն պղնձի գների առնչությամբ շատ ավելի պահպանողական են, քան դրանք այսօր տեղի ունեն։ Այսինքն ամռանը, երբ գները գտնվում էին 6300-ի սահմաններում, իրենց միջին ժամկետ կանխատեսումները ասում էին, որ 5500 պիտի հաշվեն, ոչ ավելի, որովհետև դրանք կարող էին արագ վերադառնալ նախկին ցածր մակարդակին։ Տարեվերջին 7100 է, այսօրվա փաստացի գինը 7100 է, իսկ դուք գիտեք, թե ինչ է նշանակում յուրաքանչյուր $1000 Հայաստանի տնտեսության համար պղնձի գնեի դեպքում, դա ավելի քան $100 միլիոն արտարժութային ներհոսք է, որը նաև համախառն արդյունք է։ Այսինքն այդպիսի մեծ տարբերություններ կարող էին լինել նրանց ենթադրություններում եւ այն փաստացի զարգացումներում, որոնք եղել են։ Հետո մի քանի ոլորտներ կան, որ այստեղ ինչ-որ բան է, այսպես ուրախալի է իհարկե, օրինակ ծխախոտագործությունը, կոնյակի արտադրությունը, նրանք համ ավանդական են, համ ինչ-որ աճ բան են, բայց դա այստեղ կառավարության դերը կամ դա ես չեմ տեսնում, հա, ոլորտներ են, որոնք աճում են իրենք իրենցով, առանց
այսպես հատուկ ծրագրեր մշակելու կամ այլ միջոցներ ձեռնարկելու, այստեղ կառավարության դերը ես չեմ տեսնում այդ աճի մեջ։ Կառավարության դերը ամենտեղ կա, եւ այդ հատկապես երբ խոսքը վերաբերվում է ապրանքների արտահանմանը, բնականաբար կառավարության գործողությունները մեկ օրում արդյունք չեն տալիս։ Կառավարության գործողությունները այնպիսին են, որոնք կատարվում են երկարաժամկետ աճի միջավայրապահովելու համար։ Դրանք վերաբերում են և առևտրային գործընկերների հետ լավագույն հարաբերություններ իրավական առումով ստեղծելու հարթության մեջ, և վերաբերում են նաև օպերատիվ այն արձագանքին, երբ անհրաժեշտ է լինում այդպիսի օգնություն օժանդակություն։ Եվ մեր զրույցի վերջում, քանի որ տարին արդեն ավարտվում է, կարելի ամփոփիչ 1-2 ուղակի հանգամանքի մասին խոսել, և առիթել կա դա կառավարության հարցու պատասխանին, Ծառուկյան խմբակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանը հարցրեց վարչապետին, թե երբ որ ինքն օր նշանակվում էր, ասում էր, որ Հայաստանի տնտեսության վիճակը չափազանց ծանր է, և հետաքրքրվեց, թե ինչպես է գնահատում այժմ Կարեն Կարապետյանը ասաց, ճիշտ է, գնահատել եմ ծանր, հիմա գնահատում եմ կառավարելի, և նաև ասաց, որ հիմա մենաշնորներ չկան։ Լսենք այդ հարցու պատասխանից մի հատված։ Մոնոպոլիա որպես այդպիսին կլասիկ մենք չունենք, ունենք շուկաներ, որտեղ գերիշխող խաղացողներ կան։ Բոլոր շուկաներում, որտեղ գերիշխող խաղացող կա, եթե դուք դիմեք հարկային, ձեզ կներկայացնեն բոլոր ոլորտները, որը որ ձեզ հետ ակշում է, թե ինչպես է այս մեկ տարվա մեջ խաղացողների քանակը և ծավալները փոխվել։ Այդ իսկ պատճառով այդ ուղղությամբ աշխատանքները հստակ գնում են, բայց գերիշխող խաղացողը, որը շուկայում կա և խաղում է, ինքը ստարտային ավելի լավ պայմաններ ունի, և մի տարվա մեջ իր պայմանական 70% շուկայի մասնակցությունը չի դառնալու 20, բայց դուք դինամիկան դրա կտեսնեք։ Եթե դուք այն կարծիքին եք, որ այդ գերիշխող դիրքը հեշտ չի զիջելու, ես ձեզ հավատացնում եմ, եթե ազատ մրցակցային հնարավորություն լինի, մենք այնպիսի երիտասարդներ ունենք, որ ընդհանրապես 1 տարվա ընթացքում այդ գերիշխող դիրքից մենակ գտարը կթողեն։ Նա թողեք ազատ աշխատեն, այսինքն այն կառույցները, որոնք հովանավորում են գերիշխող դիրք ունեցողներին, դուք կարողացեք այդ խնդիրը լուծել։ Դուք դեպ գիտեք, որը մեկը շուկայում ուզում է մտնի, իրան արգելում ենք։ Եթե գիտեք, դիմեք մեզ։ Ես հենց դա եմ ասում։ Որևէ սահմանափակում չկա։ Սահմանի վրա որևէ մեկին չեն կանգնացնում, որ դու սա կարաս բերես, սա չես կարա բերես։ Պարոն Գևորգյան, ահա այս վստահությունները, որ մենաշնորներ չկան, ընդամենը գերիշխող դիրքեր են, և ոչ մեկի սահմանափակում չկա սահմանի վրա, ձեզ համար համոզիչ են։ Իհարկե ոչ, այսպես մեխանիկական, հա, զենքով, զրահով, չգիտեմ, մուրճերով, բան ոչ մեկին չեն արգելում իհարկե սահմանի վրա, կարծում եմ, ամենայն դեպս ես չունեմ այդ տեղեկատվությունը վերջի շրջանում, որ տենց ինչ-որ մի բան լինի, բայց պայմանները, մասշտաբի էֆեկտը արդեն այնքանը մեծացել, որ կարիք էլ չկա որևէ մեկին խանգարելու, հա, որ ասենք շաքարավազ բերելը, ոչ մեկ չի կարող մրցել մի հոգի, մի հոգու հետ, կամ ասենք եթե մի քիչ գնանք այլ ոլորտներ, հա, որ օրինակ գազի ներմուծումը, այո, ես պնդում եմ, գազի ներմուծումը արգելվում է սահմանի վրա։ Անցած տարվա նոյեմբերին պիտի գործարկվեր իրանական գազով սնուցվող Մեղրի ագարակաղակների գազաֆիկացված համակարգը, համակարգը կառուցվել, պատրաստ սպասվում էր, որ պիտի անցած տարվա դեկտեմբերին, նույնիսկ ջահը վառեցին, բայց իրանական գազը մինչև հիմա ներքին օգտագործման համար Հայաստանում չի մտնում, կամ բենզինի մուտքը Ռուսաստանից, բենզինից Ռուսաստան, Ռուսաստանից Հայաստան բենզին կարող է ներկրել միմիայն և բացառապես Ռոսնեֆթ Արմենիան, որը վերավաճառում է մեր ներգրողներին, հա, օրինակ այդպիսի դեպքեր կան, որոնք հենց որ ասում ենք տնտեսության որակ, պարոն Խաչատրյանը ասաց մի ոլորտ է, երբ որ բոլորը դրանից օգտվում են, կա նաև մյուս ոլորտ, երբ որ իրոք հաստատվում են ազատ պայմաններ բոլորի համար, դա կապ չունի գազա, բենզինա, շաքարավազա, բանանա, էական չի, հա, ամեն ինչը պիտի լինի տենց, եթե կա մի քանի ոլորտ, որտեղ կա, այդ արդեն տնտեսության նկատմամբ ներդրողների վստահությունը նվազում է երկրում։
ու ստացվում այն, ինչ որ ստացվում է, հա։ Պարոն Խաչատրյան, դուք էլ գուցե ամփոփեք, կարող ենք ասել, որ 2017 ընդհանուր առմամբ բարենպաստ տարի էր Հայաստանի տնտեսության համար, եւ եթե այս ցուցանիշները, որի մասին այսքան խոսեցինք, այդպես էլ շարունակվեն, դրական անդրադարձները սոցիալ-տնտեսական իրավիճակի վրա ավելի նկատելի կլինեն։ Ես համոզված եմ դրանում։ Մենք տարվա ընթացքում ականատես ենք եղել նաև այն դրական փոփոխություններին, որ Հանրապետության վարչապետը նշեց իր պատասխանում։ Մենք հաճախ ենք հանդիպում գործարարների հետ և փորձում ենք դա կատարել այդ հանդիպումների անցկացման ձևաչափն ընտրել այնպես, որ առավել անկաշկանդ լինեն։ Ես չեմ պնդի, որ բոլորն ասում են, որ բոլոր խնդիրները լուծված են, բայց ես վստահ եմ ասում, որ գերակշող կարծիք է այն, որ ներկայում և հարկային և մաքսային վարչարարության բնագավառում և ընդհանրապես տնտեսական մրցակցության բնագավառում կազմակերպությունները շատ անհամեմատ ավելի քիչ խոչընդոտների են հանդիպում, քան կարող էր դա ենթադրվել։ Համապատասխանաբար մենք կարծում ենք, որ 2017 թվականը ճիշտ ընթացքի մեջ է եղել և 2018 թվականը վստահ ենք, որ լինելու է ավելին։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ Ազատության ուղիղ եթերում տեսակետների Խաչմերուկ հաղորդաշարում այսօր հանդիպեցին տնտեսական մեկնաբան Հայկ Գևորգյանը և Հայաստանի տնտեսական զարգացման և ներդրումների նախարարի տեղակալ Տիգրան Խաչատրյանը։ Զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։